Փետրվարի 16-ին Զովունիում կրակոցներից սպանված 31-ամյա Ռուբեն Գ-ն հայտնի դերասանուհի, օպերային երգչուհի Արսինե Նավասարդյանի որդին է։ Փետրվարի 16-ին ժամը 23:50-ի սահմաններում Կոտայքի մարզի Զովունի բնակավայրում կրակոցներ էին հնչել։ Ռուբեն Գ-ին կրակել էր Զովունի գյուղի բնակիչ 45-ամյա Արմեն Զ-ն, ով այնուհետև դիմել էր փախուստի։ Սակայն կարճ ժամանակում ոստիկանության Նաիրի բաժնի ծառայողները նրան հայտնաբերել էին Զովունի գյուղի 11-րդ փողոցի շենքերից մեկի հարակից տարածքում և ծանր մարմնական վնասվածք պատճառելու անմիջականորեն ծագած հիմնավոր կասկածի առկայության հիմքով նրան ձերբակալել ու տեղափոխել էին ոստիկանության Նաիրի բաժին, որտեղից էլ նրան ներկայացրել էին Նաիրի քննչական բաժին։ Հանցագործությունը նա կատարել էր իր անվամբ հաշվառված Սայգա տեսակի որսորդական ակոսափող հրազենից։ Արդյունքում հիվանդանոցում փետրվարի 19-ին հրազենային վիրավորում ստացած Ռուբեն Գ-ն մահացել է։ Շամշան.com-ը այսօր առավոտյան հայտնեց, որ փետրվարի 19-ին Արմենիա բժշկական կենտրոնի վերակենդանացման բաժանմունքում գիտակցության չգալով մահացել է Երևանի բնակիչ 31-ամյա Ռուբենը։ Ռուբեն Գ-ն հրազենային վնասվածքով բժշկական կենտրոն էր տեղափոխվել ծայրահեղ ծանր վիճակում՝ փետրվարի 16-ին Զովունի գյուղում կրակոցներից ստացած վնասվածքով։ Իսկ թե ինչն էր եղել երկու բնակիչների միջադեպի պատճառը, մանրամասները կներկայացնենք քիչ անց։